Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից ARM TV-ս հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtvs.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով՝ +374 60 701 701, WhatsApp, Viber, +374 98 701 701։ Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները՝ Շանթ Premium, Շանթ Serial, Շանթ Music, Շանթ News։ Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Տաղլեն ձեզ Անի Հարոնյանը և Սերգեյ Դանիելյանը, բարև ձեզ։ Բարի լույս աշխարհի լավագույն հեռուստադիտողին, այսօր հունվարի 17-ն է, օրը հինգշաբթի է և մենք առաջիկա 2 ժամերը որոշել ենք անցկացնել ձեզ հետ։ Մենք որոշել ենք, հիմա չգիտեմ, դա ձեր գործն է իհարկե, բայց մենք շատ մեզ վատ կզգանք, եթե դուք մեզ հետ չանցկացնեք։ Ու վստահ ենք, որ դուք հիմա մեզ հետ եք անցկացնում ու շարունակ։ Վստահ ենք, հա։ Այո, ողջ աշխարհն այսօր հերթական անգամ կնշի մանկական գյուտերի օրը։ Ամենամեծ մանկական գյուտը ամենալավը, գիտես որն է, ասում են այդ մանուկներն են հորինել, այս տենց որ ականջակալներ կան, բայց ոչ թե աշխատող, այլ ուղղակի տաքացնող, ականջներին որ հագցնում են։ Խորհրդանշական է, որ այդ տոնի համար ընտրվել է ամերիկացի հայտնի պետական գործիչ, դիվանագետ, գիտնական, գյուտարար, լրագրող Բենջամին Ֆրանկլինի ծննդյան օրը։ Ինչով է դա պայմանավորված, կարող է պատահ իմանանք, բայց դեռ չգիտենք։ Իր առաջին հայտնագործությունը ձեռքերի համար նախատեսված լողալու լաստերը Ֆրանկլինը ստեղծել է դեռ 12 տարեկանում, ահա թե ինչով նա փոքրիկ ինչու համար։ Հասկացաք։ Յուրաքանչյուր տարի ավելի քան 500,000 երեխաներ հայտնագործում են ամենատարբեր գadgetներ, խաղեր, այլ իրեր, որոնցից շատերը կիրառություն են ստանում նաև մեծերի աշխարհում։ Այդ երեխեքը, հիմնիկ երեխեք էլ միասանի ջանես բաներ են ստեղծում։ Վերադառնանք մեծերի աշխարհ այնուամենայնիվ Արցախում ավելացել է ամուսնացողների թիվը եւ նվազել է ամուսնության միջին տարիքը։ Եթե 2017 թվականին տղամարդկանց մեծամասնությունը կյանքը փոխելու որոշում կայացնում էր 29 տարեկանում, իսկ աղջիկները 25-ում, ապա այսօր առաջին անգամ տղամարդիկ ավելի հաճախ ամուսնանում են 28 տարեկանում, աղջիկներն էլ 24-ում։ Թեպետ չէ ուզել Արցախ Հայաստանից անջատել, բայց Հայաստանի մասին լրիվ տարբեր, այսպես ասած, հակասական թվեր եմ լսել, որ մեզ մոտ ամուսնությունների տարիքը մեծանում է, ամուսնությունները շատանում են, ծնունդը կչանում է եւ այլն եւ ոչինչ, Արցախի հաշվին կշատանանք։ Հարկ է նշել, որ Արցախում եւս ավելացել են ամուսնալուծությունները 35%-ով, քան նախորդ տարի։ 2017 թվականին այնտեղ ծնվել է 2336 փոքրիկ։ Նորածին աղջիկներին ամենից հաճախ տալիս են Մարիա, Մանե, Աննա անունները, իսկ տղաներին Տիգրան, Դավիթ, Արման անունները։ Ինչպես տեսնում եք, Արցախում արդեն հայկական անուններ են տալի։ Այդ առաջ էր Վլադիկ, Իգոր, Վալերիկ։ Ռոստովում հայտնվել է Շատ եմ խոսում, ես էլ Սերգեյ եմ, ոնց որ կարելի է մտածել ինչա։ Ռոստովում նոր այգի է հայտնվել հայկական, այն հիմնելու համար հատկացվել է 4 հեկտար հողատարածք, քանի որ այդ շրջանի Շահումյան գյուղի բնակչության մեծամասնությունը հայեր են։ Ինչպես ասում եք, Ռոստովում մենք այգի կունենանք։ Այգին ստեղծվել է բացառապես հայկական ազգային մշակութային առանձնահատկություններով։ Կենտրոնական արահետը տանում է դեպի հայկական եկեղեցի։ Իսկ կողքերը խնոցի է կախված, չգիտեմ, ես բաներ չէ։ Նույն տեղում արդեն ամռանը կգործի հավերժության նշանով շատրվանը։ Նոր այգում հայկական ազգային զարդանախշեր կարելի է տեսնել ամենուր անգամ գետնի սալիկների վրա։ Այո, եւ հենց կողքը մի հատ արահետ է, որտեղ որ բան են։ Գյուղացիները Սորեն են ծանում և ես զգութանա տանում։ Բացարձակ, նշվում է, որ այգու շինարարության առաջին փուլը կավարտվի 2019 թվականի վերջում, արդեն ու հետո կտեսնենք, թե ինչ կդառնա։ Ինչպես ասում են, խմում ենք այդ այգու կենացը, շատ ուրախ եմ, իսկ ես առաջարկում եմ ձեզ, Անիները առաջարկում, մի հատ երաժշտությունով մտնենք, հետո դու սրանք ենք շարունակենք, գնացինք։ Գնացինք։
Բա տեսնում ես որ ժամանակին Ալժիրը Ֆրանսիայի գաղութը չլներ, բա ասես բաներ կլներ, հա, բա ասես երկիչներ կլներ, տեսնում եք ինչ լավ է, այո։ Իսկ հիմա ոտվեք լուրեր աշխարհում ինչ կա։ Օրերս Ղազախստանի Ալմատի քաղաքում տեղի է ունեցել Ժաուտիկովյան 15-րդ միջազգային օլիմպիադան, որին հայաստանյան թիմերը մասնակցում են 2005 թվականին։ Այս երևի թե գորի լուրներ է, Ժաուտիկովյան Օլիմպիադայի մասին բան չեմ կարող ասեմ։ Օլիմպիադային մասնակցել է 18 երկրի 83 թիմ։ Հայ դպրոցականները վերադարձել են 14 մեդալներով։ Ոսկե մեդալակիրը դարձել Գագիկ Մաղաքյանը մաթեմատիկա առարկայից Շահինյանի անվան ֆիզմատ հատուկ դպրոցում։ Դա սպորտային օլիմպիադա չէ։ Լավ, հասկացա, գիտելիքների օլիմպիադա։ Շնորհավորում ենք նրան ցանկանալով միայն հաջողություններ, ինչպես նաև մեր թիմի մյուս բոլոր անդամներին։ Շվեյցարական եւ ֆրանսիական Ալպերում էլիտար անշարժ գույքի վարձակալության եւ գնման պահանջարկը 2018 թվականին աճել է ձյան ռեկորդային տեղումների պատճառով։ Անշարժ գույքը վարձակալությամբ տրամադրող սեփականատերերի համար առավել շահավետ հանգստավայրը մնում է Կուրշավելը իհարկե, որտեղ 4 ննջասենյակ ունեցող տունը պիկ սեզոնին տրամադրում են շաբաթական 20,000 եվրոյով։ Շաբաթական 20,000 եվրո։ Շաբաթական, այդտեղ ով է տես փողեր աշխատում, որ գրա այդտենց հանգստանա, այո։ Երկրորդ եւ երրորդ հորիզոնականները զբաղեցրել են Գշտատը եւ Վալդեիզերը, որտեղ ցուցանիշները հասել են համապատասխանաբար 17.3 եւ 12,000 եվրոյի։ Դե մեր կանխատեսումներով էլ Հայաստան նույնպես այսպես ասած այս տարի բավականին շատ տուրիստներ կընդունի, բայց եւս ամառային սեզոնում։ Տեսնենք։ Daily Mail-ը հրապարակել է անցած 1 տարվա ընթացքում ամենից շատ լուսանկարված զբոսաշրջային վայրերի ցանկը։ Եվ այս անգամ այն գլխավորել է Շրի Լանկայի Կոլոմբո քաղաքը։ Երկրորդ հորիզոնականում ճապոնական Յոկոհաման է, իսկ երրորդ հորիզոնականում Ուգանդայում գտնվող գորիլաների ազգային բնակին, որը կոչվում է Մգահինգա։ Ուգանդա, մի հատ հլա ասեք, բնականաբար շատ հետաքրքիր կլինի այնտեղ գորիլաների հետ նկարվելը։ Հնգյակը համալրում են նաև գերմանական Բադեն-Բադենը եւ Պուերտո Ռիկոյի Սան Խուանը։ Ամենազբոսաշրջային քաղաքներին են անդրադարձել նաև մոլորակի շուրջեջի մեր գործընկերները առաջարկում են գիտել։ Գնացին, տեսնենք էլ որտեղ կարելի է նկարվել։ Հիմա տեսնենք, եթե որ գնանք նկարվենք, էլի։ Ուր են շտապել աշխարհի զբոսաշրջիկները անցյալ 2018 թվականին Բարսելոնա, Դուբայ, Նյու Յորք, Բալի, Միլան, Տոկիո, Սեուլ։ Ամենագրավիչ ու ամենացանկալի 20 քաղաքների շարքում ինչպես միշտ իրենց մշտական տեղն ունեն 5 ամենից ամենաները։ Եվ այսպես 2018-ի ամենաայցելված քաղաքների մասին հաջորդ թիվ։ Փոքրիկ երկիր անհավանական վերելքով, քաղաք պարտեզ, հիասքանչ, գերժամանակակից ու գերզարգացած Սինգապուր։ Ահա թե որ երկիրն է եզրափակում 2018-ի ամենագրավիչ զբոսաշրջային ուղղությունների հնգյակը։ Mastercard-ի Global Destination Cities Index վերլուծություններում ուսումնասիրվել է 162 քաղաք եւ հաշվել է շրջագայության կամ բիզնես նպատակներով մեկնած զբոսաշրջիկների թիվը։ 2018-ի ամենագրավիչների հնգյակը եզրափակող ինքնիշխան քաղաք-պետությունը, որը հաղթահարել է ժամանակի մարտահրավերները, հյուրընկալել է մոտ 14.5 միլիոն զբոսաշրջիկ։ Ապրելու համար ամենաթանկ քաղաքներից մեկը ճանաչված Սինգապուրն առաջատար դիրքեր է զբաղեցնում հասանելիության, տրանսպորտի եւ բիզնեսի վարման պայմանների առումով։ Քաղաք-պետության տարեկան առևտրաշրջանառությունը կազմում է ավելի քան 740 միլիարդ դոլար։ Այսօր Սինգապուրում գործում է ավելի քան 3000 միջազգային կորպորացիա։ Այն չի դադարում զարմացնել իր գերժամանակակից շինություններով, կանաչազարդ այգիներով, ջերմոցներով ու էկո-կառույցներով։ Այն անվանում է նաև քաղաք-երազանք, որն անպայման պետք է տեսնել։ 2018-ի ամենացանկալի եւ ամենաշատ այցելված քաղաքների շարքում պատվավոր 4-րդ հորիզոնականում աշխարհի գերժամանակակից մեգապոլիսներից մեկն է արաբական թերակղզու Մարգարիտ Դուբայը։ Ապագայի քաղաք հռչակված Դուբայը, որ մշտապես քայլում է ժամանակին համընթաց, 2018-ի ընթացքում հասցրել է դառնալ ավելի քան 16 միլիոն այցելուների ցանկալի ուղղություն։
Դուբայը նաև Արաբական Միացյալ Էմիրությունների ամենահայտնի ու գեղեցիկ հանգստավայրն է Պարսից ծոցի ափին։ Շուրջ 3 միլիոն բնակչությամբ քաղաքը հանդիպման վայր է համաշխարհային մագնատների եւ պաշտոնյաների կարևորագույն քննարկումների համար։ Դուբայն իր զարգացման տեմպերով համեմատում են Շանհայի հետ, իսկ արտահանման ծավալով աշխարհում երրորդն է զբաղեցնում Հոնկոնգից ու Սինգապուրից հետո։ Այսօր արդեն ոսկու քաղաքը ամենաայցելվող 4 քաղաքներից մեկն է աշխարհում, որտեղ 2018 թվականին յուրաքանչյուր զբոսաշրջիկ ծախսել է միջինը $537։ Mastercard-ի ներկայացրած ինդեքսի համաձայն ամենագրավիչ զբոսաշրջային քաղաքների նախանձելի եռյակում է Սիրո քաղաքը, կոկետ, ռոմանտիկ ու քմահաճ Փարիզը։ Թեև Փարիզի զբոսաշրջության ոլորտի մասնագետներն անհանգստացած են, որ իրենց քաղաքը հետզհետե նահանջում է առաջադարի դիրքերից, այնուամենայնիվ այս տարի ամենաշատ այցելվող քաղաքների շարքում Փարիզը զբաղեցնում է երրորդ հորիզոնականը 17.95 միլիոն ցուցանիշով։ Սքանչելի հրապարակներով, գողտրիկ փողոցներով, նրբագեղ տաճարներով, Էյֆելով ու Վերսալով հարուստ էլեգանտ քաղաքով ոգեշնչված զբոսաշրջիկների թվաքանակը 2017-ի համեմատ աճել է 2.9%-ով։ Այս փաստը մի փոքր սփոփել է Փարիզի իշխանություններին, քանի որ դրան նախորդող տարիներին մինչև 8%-ով նվազել էր զբոսաշրջիկների թիվը, ինչը հետևանք էր ահաբեկչությունների, գործադուլների եւ ջրհեղեղի։ Այնուամենայնիվ երրորդ ամենաշատ այցելվող քաղաքը համարվող Փարիզը մնում է ամենառոմանտիկ վայրը գեղեցիկը սիրողների, սիրահարների ու արվեստը գնահատողների համար։ Մինչև 2015 թվականը 4 տարի շարունակ այս քաղաքը տիտղոսակիր է համարվել այցելությունների քանակով, մինչդեռ ավանդապաշտ ու բարձրաշխարհիկ Լոնդոնը արդեն երրորդ տարին է Mastercard վճարային համակարգի ամենամյա հաշվարկով զիջել է դիրքերը եւ երկրորդ ամենաայցելվող քաղաքն է ճանաչվում աշխարհում։ 2017 թվականի համեմատ 2018-ին այցելությունների թիվն աճել է 3%-ով, գերազանցելով 20.42 միլիոնը։ Լոնդոնում է գտնվում աշխարհի ամենազբաղված օդանավակայանը։ Բրիտանական մայրաքաղաքի համախառն ներքին արդյունքն ամենամեծն է եվրոպական քաղաքների շարքում, իսկ բարձրագույն 43 բուհերը աշխարհի լավագույնների ցանկում են։ Լոնդոնյան համաշխարհային ժառանգության օբյեկտներից ամենաայցելվողը Վեսթմինստերյան պալատն է։ 2018-ին երկրորդ ամենաայցելվող քաղաքը համարվող Լոնդոնն արժանացել է մի շարք տիտղոսների, որպես ամենահեռանկարային քաղաք, համաշխարհային շոփինգի մայրաքաղաք, ամենաթանկ քաղաք եւ այլն։ Տեղափոխվենք էկզոտիկ ու գայթակղիչ Թայլանդ, հենց այս արտասովոր երկրի մայրաքաղաքին է հաջողվել խստաբարո Լոնդոնից խլել աշխարհի ամենաշատ այցելվող քաղաքի տիտղոսը եւ արդեն երրորդ տարին է անգերազանցելի է համարվում զբոսաշրջային այցելությունների թվով՝ Բանգկոկ։ Նախորդ տարվա 20 միլիոնի փոխարեն 2018-ին մոտ 22 միլիոն մարդ է այցելել Բանգկոկ։ Մոտավոր հաշվարկներով զբոսաշրջիկներն այստեղ ծախսել են մոտ $19 միլիարդ։ Պարզելու համար, թե որոնք են աշխարհի ամենաշատ այցելվող քաղաքները, ուսումնասիրվել են ավելի քան 162 զբոսաշրջային քաղաքներ, ինչպես նաև այցելուների ճամփորդության ժամկետները, նրանց կատարած հնարավոր ծախսերն ու բերած եկամուտը։ Ահա այսպիսի հրապուրիչ, առաջադեմ ու օրինակելի զբոսաշրջային քաղաքներ։ Այսպիսի գեղեցկագույն քաղաքներ, որտեղ հաստատ արժե գոնե կյանքում մեկ անգամ լինել։ Գոնե մեկ անգամ, գոնե հեռուստացույցով նայեք, ահա, հենա, տեսակ ցույց տվեցի կարդեն։ Իսկ մենք առաջարկում ենք ընդմիջել եթերը կարճ ճտև գովազդով, որպեսզի հասկանաք հասցնել, մտածել, թե որտեղ եք ուզում լինել առաջին հերթին։ Առաջարկում ենք, չենք ստիպում, կռիվ մի արեք, հանգիստ նստեք տեղներդ։
Նորույթ շուկայում։ Ջինջ մրգօղիներ արտադրված միայն մրգերից։ Անին ձեզ հիմա կպատմի մեր էկզոտիկ գործընկերոջ մասին։ Մեր հաղորդման հովանավորն է Զուլանդիա էկզոտարիումը, վայր որտեղ կարող եք առնչվել ամենատարբեր արևադարձային կենդանիների հետ։ Այստեղ կտեսնենք ամենափոքր կապիկների, խոսող թութակներ, օվկիանոսային գեղեցիկ ձկներ, ավստրիական կենգուրուներ, նեղոսյան կոկորդիլոս եւ շատ ու շատ այլ զարմանալի կենդանիներ։ Այս այդ զարմանալի հետարքի մի հատ տեղ է, որ երեխաները ձեր շատ կուրախանան եւ շատ կզարմանան։ Ձեր փոքրիկները հնարավորություն կունենան անմիջական շփվել ձեռնասուն կենդանիների հետ։ Զուլանդիա էկզոտարիում հասցեն է Ռիո Մոլ Փափազյան 8 հեռախոսահամարն է 012 777 555 այդպես հեշտ համար։ Իսկ օրն ավելի արդյունավետ անցկացնելու համար հարկավոր է իմանալ, թե որ ժամին ինչ գործով է ճիշտ զբաղվելը, որպեսզի ավելի արդյունավետ լինի ամեն ինչ։ Չնայած ամեն մարդիկն է որոշում ինչ անելու, բայց անին որոշելը ձեզ մի քիչ սովորացնում։ Ես չէ, պատմեմ ուղղակի։ Օրինակ, ժամը 8-ից 9 ակտիվանում է տրամաբանական մտածողությունը։ Ահա, ասում են, առավոտ շուտ, բայց մարդկա մինչև ժամը 12-ը ուղեղը չի աշխատում, գնացա, մինչև մի բաժակ սուրճ չխմի, չի զարթի։ 11-ից 12-ն ընկած ժամանակահատվածում նվազում է մտավոր աշխատանքի արդյունավետությունը։ Մարդկա 12-ին նոր զարթնում է, ու սկսում է նոր մտավոր այսպես ասած բացվել իր ուղեղը։ 11-ից 14-ը սնվելու լավագույն ժամանակահատվածն է, քանի որ հենց այդ ժամերին ընդունված սնունդը լավագույնս յուրացվում է օրգանիզմում։ Այո, առավոտվա կերածը կորած Անի ջան, ինչ ուզում ես կեր, մի անգամ 2 ժամից հետո սոված։ Լավ։ 12-ից 18-ն ըստ մասնագետների ակտիվ աշխատանքի լավագույն ժամերն են։ Այո։ Ավելի ուշ ժամերին ուղեղն աշխատում է պահուստային ուժերով։ 21-ից 23-ն ընկած ժամանակահատվածում խելքն ու նյարդային համակարգը անցնում են հանգստյան ռեժիմին։ Խելքը նկատի ունի ուղեղը, որը մարդկա ուղեղ ունի, բայց խելք չունի։ Լավ։ 23-ից մինչև գիշերվա 1-ը նյարդային եւ մկանային ուժերի վերականգնման ամենակարևոր ժամերն են, իսկ ժամը 1-ից 3-ը մարդու մոտ վերականգնվում է զգայական էներգիան։ Դե գիշեր էլ ինչ գործեր կա, որի մասին կարելի է խոսել, բայց չարժի։ Փոքր երեխա ունենք մենք դա բանում։ Իսկ եթե ուզում եք անհամեմատ արագ ինչ-որ բան սովորել կամ որևէ առաջադրանք կատարել, ապա պետք է արթուն լինեք առավոտյան ժամը 6-ից 7-ը ընկած ժամանակահատվածում, երբ ամենից լավ է աշխատում երկարաժամկետ հիշողությունը։ Երբ է զարթել ես Անի ջան։ 7-20 7-20 զարտելա խեղճ երեխա տեսնում եք ինչքան բեղ կա։ Մի խոսքով, սիրելի հեռուստադիտող, ընտրեք ձեր համար ամենալավ ժամանակը, որի ժամանակը արդյունավետ եք աշխատում։ Մեկը դուք եք ընտրել։ Բայց իմացեք, որ նման ինֆորմացիա գուցե դա ձեր մասին է նաև։ Բրիտանացի գիտնականները նստել մտածել են ինչ անենք, էլի, հա։ Իսկ մեր երկրում վերջին շրջանում իրականացվող տրեյնինգների ուղղվածության եւ արդյունավետության մասին այսօր կպատմեն մեր գործընկերները հաջորդ տեսանյութում։ Հաճիկով կրեք, մանավանդներ այն շատ են հետաքրքրում։ Եթե անվստահ եք, հուսալքված կամ թերահավատ ձեր կարողությունների հանդեպ, բայց ցանկանում եք ունենալ առաջխաղացում ձեր գործում կամ գտնել օր աշխատանք, ապա մեր օրերում ասում են, թե դուք կարիք ունեք տրեյների։ Իսկ ովքեր են տրեյներները եւ ինչու են դարձել այդքան մոդայիկ։ Տրեյները մի մարդ, ով կարողացել է հաղթահարի բարդություններ, կուտակի փորձ եւ գիտելիքներ եւ այն մարդն է, որ ցանկանում է դրանով կիսվել, այսինքն ինքը արդեն ունի այդ գիտելիքներն ու փորձը, որն էլ փոխանցում է հաջորդներին։ Եթե առաջ չկային համացանցն ու հաջողության հասնելու ուղիներ բացահայտող զանազան գրքերը, մարդիկ միևնույն է գտնում էին աշխատանք, որևէ արհեստ էին սկսում սովորել ու վաստակում էին օրվա գումարը։ Իսկ մեր օրերում գործատուները հաճախ իրենք են վարձում տրեյներներին իրենց աշխատակիցներին մոտիվացնելու, նոր գիտելիքներով զինելու համար։ Եթե անհատների խումբ է, այսինքն տարբեր կամպանիաներից հավաքված բաց, հա, տրեյները, այստեղ կա իր դժվարությունները, օրինակ այն, որ նրանք տարբեր բեքգրաունդ ունեցող ուրեմն մասնակիցներ են, տարբեր մասնագետներ են, տարբեր կամպանիաներից, տարբեր ոլորտներից, սա իր դժվարությունը ունի այն մասով, որ տրեյնինգը մշակվում է այնպես, որ հետաքրքիր լինի բոլորին, հա, ոլորտային առումով, սա իր դժվարությունը ունի։ Կորպորատիվ հաճախորդների մասով դժվարությունն էլ նաև այն է, որ
կոնկրետ ձևավորվում է տրեյնինգը կոնկրետ կամպանիայի համար եւ կոնկրետ իր նպատակների եւ կոնկրետ իր կարիքների, հա, համար, որի համար արվում է շատ խորը հետազոտություն, հա, ու գնահատականներ է տրվում, մինչեւ ուրեմն տրեյնինգը կազմակերպելը։ Եթե տրեյնինգի կուրսն անցնելիս մարդը միայնակ չէ իր սակավ գիտելիքի ու անինքնավստահության մեջ, ապա աշխատանքի ընդունվելիս նա մենակ է գնում գործատուի մոտ։ Կա տեղային խնդիր, որովհետև կան տրեյնինգներ, որոնք արտասահմանում կազմակերպվող, հա, օրինակ TEDx ժողովներ կան, ելույթներ կան, որոնք իսկապես շատ ուսուցողական են։ Բայց հարցը այն է, թե մեզ մոտ կազմակերպվողները իսկապես արդյունավետ են, թե ոչ։ Լրագրողը մոտենում է բասկետբոլիստի աշխարհահռչակ եւ ասում է, գիտեք, դուք ամենալավ մարզիկն եք։ Բասկետբոլիստը ասում է, բայց գիտեք, մինչեւ այս ես 6000 նետում եմ բաց թողել եւ հետո նոր հասել եմ այս ուղուն։ Երբ որ այդ բասկետբոլիստը քեզ սովորեցնում է ինչպես դառնալ լավ մարզիկ, սա հրաշալի փորձառություն է։ Բայց երբ որ մարդը, որը գնդակ չի տեսել եւ առանց գնդակի քեզ սովորեցնում է ինչպես դառնալ լավ բասկետբոլիստ, դու նրանից չես կարող սովորել որևէ բան։ Այն ճանապարհը, որով մարդիկ դարձել են հաջողակ, նույնն է մնում։ Իսկ դա տանջանքի, աշխատանքի, տքնաջան ամենօրյա զբաղմունքների ճանապարհն է եւ լսել թե ինչպես է մեկը ասում ոչ հոգ մի արեք ամեն ինչ շատ լավ է, դա ուղղակի խոսքային մանիպուլյացիա է։ Աշխատանքի բերումով բազմաթիվ տրեյնինգների մասնակցած Աննան ի տարբերություն Սամվելի այլ կարծիք ունի նմանատիպ դասընթացների մասին։ Պետք է փաստենք, որ մարդու ներսում ապրում է ծույլ մի էակ, որին պետք է անպայման ինչ-որ կերպ մոտիվացնես, իսկ այս դեպքում գումար տալը եւ ինչ-որ գիտելիք ստանալը կարող է լինել մոտիվացիա մարդու համար, որպեսզի ավելի հետաքրքրությամբ նաեւ սովորի ինչ-որ բաների եւ հետո իրական շփումը ավելի շատ գիտելիքներ է փոխանցում ըստիս, հետեւաբար նման ծրագրերը, նման տրեյնինգները կարող են մեծ օգուտ տալ, նույնիսկ կարող են շատ ավելի օգտակար լինել, քան համալսարանում ինչ-որ տարիներով սովորած գիտելիքները։ Երևի թե ծրագրերի գրելու հետ կապված շատ հարցերում ինձ օգնել են տրեյնինգները, քանի որ այդտեղ շատ կարևոր է նաև խնդիրները, որոնց ցանկանում ես անդրադառնալ, ինչ նպատակով ես ցանկանում քո ծրագրերը իրականացնել։ Հետևաբար այդպիսի շատ տրեյնինգներ եղել են, որտեղ կարողացել եմ ստանալ հետաքրքիր ինֆորմացիա, որոնք հետագայում նաև գործածել եմ։ Հոգեբան, թե տրեյներ, պարզվում է այս երկու մասնագիտությունները գործնականում բավականին նման են իրար։ Իսկապես այսօր շատ կարելի ասել ժամանակակից արդի ուղղություններից մեկն է հոգեբանության ոլորտում, նաև աջակցություն աշխատանքային մոտիվացիայի բարձրացման, հաջողությունների նվաճման եւ առհասարակ աշխատանքային հաջողությունների բարձրացման ուղղությամբ աշխատանքը։ Մենք անվանում ենք դա տրեյներներ կամ քոուչեր, տարբեր անուններ ինքը ունի տարբեր երկրներում, մենք ինչ-որ չափով դեռ չունենք մեր հայկական ալտերնատիվը այդ մասնագիտության կամ նեղ մասնագիտացման, էապես այդ աշխատանքը հոգեբանի աշխատանքից չի տարբերվում, միգուցե տարբերությունը այն է, որ այստեղ նույն մեթոդները աշխատում են խմբային տարբերակով, այսինքն սա ինչ-որ չափով կարելի է համեմատել խմբային թերապիայի տեսակի հետ, երբ որ մարդիկ գալիս են որոշակի արդեն իսկ ձևակերպված խնդրով կամ այդ նույն դասընթացի ժամանակ փորձում ենք միասին այդ մարդկանց հետ միասին ձևակերպել հիմնական խնդիրը եւ նպատակը եւ աշխատում են այդ նպատակի հետ, պարզապես աշխատում են կոլեկտիվ ինչ-որ չափով նաեւ միմյանց աջակցելով։ Սեփական բարդ կյանքը ներկայացնող ուժերին հավատալ ստիպող անհատները Հայաստանում հասցրել են ստեղծել առնվազն 5 գլխավոր կազմակերպություն, որոնք պարբերաբար դասընթացներ են վարում մի խումբ մարդկանց հետ եւ աշխատաշուկային տրամադրում ինքնավստահ աշխատակիցների, իրենք իրենց դիրքերն ամրապնդելով նույն աշխատաշուկայում։ Իսկ բոլոր նրանց համար, ովքեր չունեն անգամ տանից դուրս գալու մոտիվացիա, համացանցը կարող է դառնալ լավագույն տրեյները նոր բան սովորելու եւ զարգանալու համար, ընդ որում համարյա անվճար։ Շուշան Ասատրյան, Արթուր Մկրտչյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը շանթում։ Ահա ինչպես տեսնում եք, 21-րդ դարը բերում է նոր պրոբլեմներ եւ նոր մասնագիտություններ։ Տրեյնինգներն իհարկե հրաշալի բան են, պարզապես սիրելի հեռուստադիտող, պիտի շատ ուշադիր լինեք, թե ինչ տրեյնինգներ եք ընտրում, ով է լինելու այն մասնագետը, ով անցկացնելու է, որտեղ է դա անցկացվելու, որովհետեւ սա թվում է, թե այդքան էլ կարևոր չէ, յուրաքանչյուրից էլ կարելի է սովորել եւ այլ, բայց երբ որ ընտրությունը շատ է, ընտրեք ամենահամապատասխանը ձեզ համար, որպեսզի ծախսեք քիչ գումար, քիչ ժամանակ, բայց ստանաք շատ մեծ արդյունք։ Եվ արդյունավետ լինի։ Այո, անին ճիշտ է ասում։ Իսկ հիմա փորձենք նվեր տալ
իրար նվեր տալու մասին ենք հիմա խոսելու։ Մասնագետները խորհուրդ չեն տալիս միևնույն մարդուն մի քանի նվեր միանգամից մատուցել։ Մանավանդ փոքրիկներին, այո, միանգամից ձմեռ պապին բերում է 10 նվեր։ Դերեխան չգիտի որի է։ Չէ, այդպես չէ։ Եթե դրանցից մեկը զգալիորեն թանկ է մյուսներից։ Դրա մասին է խոսքը։ Բանն այն է, որ մարդկանց հատուկ է ամեն ինչ համեմատել է։ Մեծ է վտանգը, որ թանկ նվերը մյուսների կողքին կարող է արժեզրկվել, այլ ոչ թե հակառակը։ Միանգամից գինը նայեք, իրեք հատնվել նույն գնի առեք, որպեսզի պրոբլեմ չլինի։ Փորձը ցույց է տալիս, որ ճոխ նվերները հարաբերությունների սկզբում ձևավորում են արհեստականորեն ուռճացված ակնկալիքներ, իսկ ավելի ուշ չիրականացած, իհարկե չիրականացած սպասումներ ստեղծում են ժլատության տպավորություն եւ այլն եւ այլն։ Ինչ-որ լարվածություն է ստեղծում, եթե քեզ միանգամից ճոխ նվեր են տալի, ասում ես լավ, ուրեմն ես էլ պետք է ինչ-որ բան նվիրեմ եւ դնում ես մարդուն անհարմար կախվածության մեջ։ Օրիգինալ նվերները կանանց մեծամասնությունն ընդունում է որպես պարտավորեցնող գործոն կամ նույնատիպ պատասխանի մարտահրավեր։ Սերգեյ մտածում էր փաստորեն ինչպես կանանցից մեծ մասը։ Իսկ աշխատանքային էտիկետը կանոնների մի ամբողջ շարք է նախատեսում գործընկերներին, ղեկավարներին նվերներ անելու գրագիտության մասին։ Թե որքանով ենք ծանոթ աշխատանքային էտիկետ ասվածին, այլ նրբություններին եւս կօգնի մեզ հասկանալ հաջորդ տեսանյութը։ Ես մինչև տեսանյութը մի խորհուրդ տամ։ Երբեք աշխատանքային ընկերոջը նվեր մի տվեք, ոչ մի պրոբլեմ չի լինի։ Գրացեք։ Вы уходите, потому что директор вашего учреждения Калугина... Ну, смелее, смелее. Самодур? Угу. Самодура. Նման տեսարանը երևի միայն կինոյում կարող էր սիրավեպով ավարտվել, իսկ ընդհանրապես ղեկավարին ուղղված համարձակության այսպիսի դրսևորումները ոչ միշտ են լավ վերջաբան ունենում։ Լավ ղեկավար չկաում էլ հացնես, մի բան կկպցնեն ղեկավարին։ Ասում են ղեկավարը միշտ չէ, որ իրավացի է, բայց նա միշտ ղեկավար է։ Դե իսկ ընտանիքից շատ ղեկավարի ու սիրելի կամ ոչ այդքան սիրելի գոլեգաների հետ մենք ստիպված անցկացնում ենք օրվա գոնե 8 ժամը, այնպես որ ճակատագիրը քեզ լայն ժպիտով է ժպտացել, եթե կոլեկտիվդ լավն է։ Ամենակարևորը, որ իրար տակ չփորեն, հանուն կոպեկի։ Եվ հավատան իրար։ Կարևոր է դա։ Լավ ղեկավարը առաջին հերթին պետք է նաև լավ առաջնորդ լինի, որովհետև ու լավ առաջնորդ լինելը բառից բուն իմաստով, այսինքն ինքը պատասխանատվություն վերցնի իր վրա, մարդկանց ցույց տալու, իր թիմակիցներին ցույց տալու, ուր ենք մենք գնում, հա, եւ ինչպես հասնել այդ կետ, որն է իրենց դերը այդ անելու գործընթացում։ Կա մարդը շատ ուզում է կարևոր բաներ անել եւ իսկական ղեկավարը այդ այն մարդն է, ով թույլ է տալիս պոտենցիալը բացահայտելով։ Լավ ղեկավարը պետք է վստահի, անկեղծ լինի եւ հատկապես ձայնը չբարձրացնի, ընկերական հարաբերություններ հոգեբան պիտի լինի։ Պետք է հոգա իր աշխատողների կյանքով եւ ուրախությունով ուրախանա եւ տխրությունը իր համար տխրություն լինի։ Հասկանա գործից, ոչ թե տեղակալներ վեկալ իր տեղը աշխատել։ Գործնական էթիկետում նյարդերից հետո ամենաթանկ բանը, որ չպիտի խլես կոլեգայից, իհարկե ժամանակն է։ Եթե արտերկրում ունենաս գործնական հանդիպում, երբեք քո գործընկերը չի ուշանա հանդիպումից, անգամ 15 րոպե շուտ կգա։ Հայաստանում ցավոք այս մշակույթը այդքան էլ տարածված չէ, ու ամեն երկրորդ գործնական հանդիպման ժամանակ քո գործընկերը կարող է 15 րոպե ուշացումով մոտենալ առանց քեզ ուշացնելու։ Ու Ես մտածում եմ, որ գուցե խնդիրը նաև մեղավորություն կա նաև մեր մեջ, քանի որ մենք շատ ուշադրություն չենք դարձնում այդ 15 րոպեներին ու այդ այնքան է սրտաճել մեր մշակույթի մեջ, որ մենք դա չենք համարում այլևս, որ գործնական էթիկայի խախտում։ Չուշացող գործընկերը լավ բան է, բայց լավ է, երբ նա նայել տանից դուրս գալուց առաջ հասցրել է նայել հայելու մեջ։ Եվ պատրաստվում ենք ինչ-որ հետաքրքիր մեր կարծիքով հետաքրքիր դրսևորում մեր արտաքինին տալ, չմոռանանք մեր թիմակիցների մասին, հա, ում հետ ենք մենք աշխատում, եւ այո, դա միգուցե մեր իրավունքն է, բայց մեր իրավունքը այնքանով է իրավունք, քանի դեռ ուրիշի իրավունքը չի ոտնահարել, հա, եւ օրինակ եթե մեր զարդը, մեր հագուստը ավելնորդ ասենց ինտրիգ է առաջացնելու կոլեկտիվում, շեղելու է մարդկանց իրենց բուն գործը անելուց, խորհուրդ կտայի օրինակ սահմանափակումներ գոնե կիրառել, հա։ Գործնական էթիկետի հաջորդ կարևոր պայմանը ղեկավարին չափից դուրս շռայլված հաջողություններն են։ Մենք մոռանում ենք, որ ղեկավարն էլ հաճախ իր մասին ճշմարտությունն է ուզում իմանալ, որքան էլ այն ցավոտ լինի։ Вот вы меня извините, Людмила Прокофьевна, раз уж у нас такой разговор. Вот, например, ваши брови. А что мои брови? Ведь это же неприлично. Если у вас так густо растут брови, надо же с этим как-то бороться.
Ղեկավարի համար շատ կարևոր է ֆիքսել, այդ հաճախոսությունը դա ընդհանուր դրական կոմունիկացիայի համար է արվում, այսինքն ժպիտ պարգևելու մեկին, որ օրինակ նկատել, որ դու այսօր ինչ-որ գեղեցիկ բան ես հագել ու դա իսկապես այդպես է, թե դա սիստեմատիկ, ինչ-որ սենց հետին նպատակների համար է արվում, եւ դա քաղաքականություն է, ասենք գլուխ պահելու, ոչինչ չանելու, դուր գալու, հա, այսինքն ղեկավարը շատ հստակ պետք է դա հասկանա եւ թույլ չտա նման դրսեւորումներ։ Օրինակ կան ընկերություններ, երբ որ մտնում ես աշխատասենյակ չգիտես ով է ղեկավարը ու սա ինչ որ առումով նաև նվազեցնում է այն գտնելու ու արհեստական միջավայրը, որտեղ աշխատակիցները ամեն պատե առօգտագործում էին գործատուին հաջողանալու համար։ Բոլորը միաժամանակ նստում են նույն վայրում ու այստեղ բնականաբար ղեկավարի թոռը շատ ավելի հարմարավետ ու ճոխ չի։ Աշխատանքային օրը լավ կամ վատ դարձնող այս փոքր ու մեծ մանրուքները լավը կամ վատն են դարձնում նաև մեր կյանքի որակը ու լավը, երբ ամեն աշխատանքային օրն ավարտվում է մեկ դրական արդյունքով կամ սխալով, որը հետո դրականին է բերելու։ Սա աշխատողից, իսկ ղեկավարի անելիքը լավագույնս բանաձևել է աշխարհի ամենաերիտասարդ միլիարդատեր ու ամենահայտնի գործատու Մարկ Ցուկերբերգը։ Մի վարվեք ձեր աշխատողների հետ այնպես, որ նրանք օգտագործեն ձեր ինտերնետը մեկ ուրիշ աշխատանք գտնելու համար։ Ահա, էս էլ ասենց։ Աշխատանքային էթիկետին էլ ծանոթացանք, իսկ հիմա անցնենք առաջ։ Չէ, բայց ասեմ, ամեն մարդ ինքնավորոշում։ Հա, բայց կան կանոններ, որոնցից շատ շեղվելը այդքան էլ ճիշտ չէ։ Ոչ մի կանոն չկա։ Եթե խոսքը վերաբերում է աշխատանքային հարաբերություններին։ Ոնց ուզում եք ապրեք։ Իսկ հիմա փաստեր մարդու մասին, էլի փաստեր մարդու մասին։ Միայնակ մարդկանց շրջանում սթրեսի հորմոնի քանակությունն ավելի մեծ է։ Այո, որովհետև կողքից մարդ կա, մի բան արմես տալից մարդու գլխի սաղանցնում է, վերջ։ Միայնությունն առաջացնում է ինքնություն, իսկ մեծ տարիքում մեծացնում է թուլամտության հավանականությունը։ Այո, այո։ Իրենց միայնակ որ կողքից մարդ կա, մի անգամ ասում է, «Ո՞ւմ թուլամիտ չես», դու հասկանում ես, որ ու թուլամիտ ես։ Իրենց միայնակ զգացող մարդկանց շրջանում վաղաժամ մահվան դեպքերը 45%-ով ավելին են։ Թեպետ շատ հաճախ մարդիկ 2-ով, 3-ով, 10 հոգով ապրում են, բայց մարդը միևնույն է իրեն միայնակ է զգում։ Ահա, սա հաստատ։ Հետազոտությունների բանասիր համաձայն ես, դրա համաձայն ես, հա։ Հետազոտությունների համաձայն միայնությունը հանճարներ է ծնում։ Գիտնականները նշում են նաև, որ ավելի մեծ թվով միայնակ մարդիկ կան մեծ քաղաքներում։ Դե նախ եւ առաջ որևէ խելոք միտք, որևէ արվեստի գործ չի կարող ծնվել ժխորի մեջ, դա միշտ պետք է միայնակ լինես, որպեսզի այդ բանը ստեղծես։ Համաձայն ես։ Իդեպ, խոզի տարին կենդանակերպի գրեթե բոլոր նշաններին երջանկություն է խոստանում։ Տեսնենք, թե ինչ նոր ծրագրերով է աշխարհը դիմավորել նոր 2019 թվականը։ Ապա խոզուկներ գնացինք։ Ահա եւ նոր տարին սկսված է, նորը սկսելու կամ նորից սկսելու հնարավորությունը ձերն է, իսկ դա նշանակում է ժամանակն է պլանավորել տարին, մտքերից մինչև անելիքներ։ Ինչ որ բաներ կան, որ պլանավորել եք 19-ին անպայման անել, հա։ Դեռ չէ։ Ոնց տարին գնա, հա։ Երևի, տեսնենք։ Կա նման երկիր, որ կուզենամ գնամ, տեսնենք թե ոնց կստացվի։ Դեռևս չէ։ Չէ։ Ես աշխատում եմ չպլանավորել, քանի որ լինում է, երբ որ դու պլանավորում ես, հետագայում հետո պլաններդ չեն իրականանում, դու նեղվում ես, հետո փոխվում է ամեն ինչ ու ավելի լավ է դու ապրես այնպես ամեն քորով ապրես, հետո պլանները ինքն իրան արդեն կապնով են իրար հետ։ Ահա հենց այսպիսի չպլանավորած տարին էլ վերջում կամփոփենք։ Այս տարի էլ չհասցրեցի, մնաց մյուս տարի։ Փոխարենը հաճախ մեր անելիքների պլանավորմամբ զբաղվում են մեր ծնողները։ Եթե հաջողություն լինի, աշունը գնանք, Ամերիկա տղայիս մոտ 3-4 ամիս մնանք, գալուն է հետ գանք։ Անկեղծ ասած պլանները շատ են, բայց առաջնահերթը իմ երեխաների ոնց ասած բախտավորությունն է ինձ համար պլանի մեջ էլի։ Ամուսնանալ այդ հարցերով եմ։ Ինիազի ջան, շատ բաներ ունեմ անելու, տուն չունեմ, տուն առնեմ վարկով, տղաներիս պսակեմ, հետո ինչ ասեմ։ Դրանք 18-ին էլ էիք որոշել։ Չէ, դե 18-ի չէի կարա, որովհետև վարկերս շատ էր։ Հաճիր եմ, հիմա պետք է դրաս մասին մտածեմ։ Մինչդեռ պլանավորումը ոչ միայն հիշեցնում է, այլև հիշողությունն է կենտրոնացնում։ Իսկ տարեվերջին ինքներս մեզնից գոհ լինելու համար այդպիսի պլանավորումը պետք է սկսել վաղվանից, վաղվա օրվա պլանավորումից, բայց դա պետք է անել այսօր։
պլանավորում եմ, մանկուց այդպեսին եմ եղել, ինչ որ իմ առջև դնում եմ պլաններ, նպատակներ, երազանքներ ու փորձում եմ ամեն կերպ հասնել դրանց, ձգտում եմ, որ հասնեմ իրականանան իմ նպատակներն ու երազանքները։ Լավ զգալու համար, այսինքն երջանիկ զգալու համար, կարևոր է թե ինչ է ձեզ պետք, որ դուք զգաք երջանիկ։ Օրինակ, վերջերս մի երիտասարդի հարցրեցի, ասի, ինչ է քեզ պետք, որ դու զգաս երջանիկ։ Ասաց, որ չունենամ խնդիր, այսինքն երբեք չես լինի երջանիկ, որովհետև չկա նման պահ անգամ կյանքում, որ դու զգաս որևէ խնդիր չունես։ Քնել քիչ, հասցնել ամեն ինչ, երկրի առաջին դեմքերից մինչև քնկոտ երիտասարդ, մենք բոլորս բողոքում ենք ժամանակի քչությունից։ Ժամանակը քիչ չի լինի, եթե այն ոչ թե վատնում ենք, այլ օգտագործում։ Իսկ օրվա ճիշտ պլանավորման առաջին կանոնը գրելն է։ Նախ թե ինչ անպայման պիտի անենք մինչ օրվա ավարտը եւ հետո թե ինչը այդպես էլ չարեցինք։ Ինքներդ ձեզ հետ մրցելով ու մրցակցելով կհետևեք սեփական աճին, թվերով, իսկ հետո կշոշափեք արդեն քանի տարի գլորած նպատակը ձեր ձեռքում։ Կյանքի որակը դա կախված է նրանից, թե ինչ որակի խնդիրներ ենք մենք կարողանում լուծել։ Պրոկրաստինացիա, այլ կերպ ասած մեր ժամանակի հիվանդություն, իսկ գիտականորեն այսօրվա գործը վաղվան թողնելու սովորություն, որը հաղթահարելու համար նախ պետք է սկսել։ Ինչպես ժողովուրդն է ասում, 100 մղոն ճամփանել, 1 քայլով է սկսվում։ Եթե որևէ բան մենք կատարում ենք 21 օր անընդմեջ, դա արդեն մտնում է մեր առօրյա, եւ մենք դրա հետ շատ հեշտ կարող ենք ապրել։ Ի վերջո, եթե դուք շարունակեք ձեր այսօրը հետաձգել մինչև վաղը, ապա ձեր երազանքի տերը կդառնա ուրիշ մեկը։ Իրնամ Կրչյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը շանթում։ Ահա, նոր տարվա նոր պլանների մասին իմացանք, իսկ հիմա առաջարկում ենք միանալ մեր գործընկեր Սոնային, որպեսզի հասկանանք, թե ինչ եղանակ կլինի այսօր։ Սոնա Եղանակովնա ջան, բարև Սոնա Եղանակովնա ջան։ Ինչպեսին կլինի եղանակը Երևանում, Հայաստանում եւ Արցախում։ Չասես։ Ասեմ։ Չասեմ։ Ասա։ Դե ամեն դեպքում ասեմ։ Այսօր մեզ սպասվում է ձյուն, ջերմաստիճանը կնվազի 8-ից 10 աստիճանով եւ սպասվում է բուք։ Վերջ։ Վերջ, ասենց, այո, անջան, բուք, ձյուն, իսկական ձմեռ, շատ լավ է, ես ասում եմ, որ վերջ ձմեռա գալու։ Դե որ այդքան լավ վատ լուրեր ես ասում, ուրեմն մի ասա, մենք գովազդ կդնենք։ Չէ, Սոնա ջան, ասա, սուտ ասում, ասա։ Գովազդ մեր եթերում։ Չէ, հա, գովազդ։ Քանի որ այլանդակ եղանակ է սպասում, մենք Սոնայի զրկում ենք ձայնից, այո, զրկում ենք։ Եվ միանում ենք կառավարության նիստի մեր այսինքն մեր հորիզոնի գործընկերներին, ովքեր կառավարության նիստը ուղիղ եթերում կհրամցնեն ձեր ուշադրությանը։ Այո, մերն է մեր կառավարությանը, դավայ, ինչ եղանակ, ինչ բան, կառավարության նիստ, վերնեսրոյա։ Ահա եւ այսքանը դեռ։ Դեռ այո, այսքանը տեսնենք թե ինչ կլինի հետո, իսկ այս պահին սիրելի հեռուստադիտող, ուզում ենք խոսել մի շատ կարևոր մարդու մասին, ում ես անձամբ շատ սիրում եմ, հարգում եմ եւ կարևորում եմ, դա Մարտին Լյութեր Կինգն է։ Այո, մարդ, որը որ կարողացավ ապացուցել ամբողջ աշխարհին, որ մի հոգին կարող է հավաքել մի ամբողջ բանակ եւ փոխել այն, ինչ դարերով արդեն հաստատված է։ Սիրում եմ նրան եւ ուզում եմ նրա մասին դիտենք ֆենոմեն, եթե դեմ չեք գնացինք։ Բայց տեսահոլովակ դիտենք նոր, հա։ Մի հատ դրամատրություն բարձրանա։ Նոր այո, որ պատրաստ լինենք նրան։ Խառն ենք ժողովուրդ ջան։ Մարտին Լյութեր Կինգի մասին կդիտենք դեռ երևի թե վաղը արդեն սիրելի հեռուստադիտող, իսկ այս պահին նորից միանանք կառավարության նիստին ու հասկանանք թե այսօր ինչ է կատարվում։ Մեկ էլ փորձենք, այո։